աչքես բում բումիկ, ժպիտը քո թակի տոտները բում բումիկ, սիրո լցրու սրտերը դու ամենքի, սիրո լցրու սրտերը դու ամենքի, սիրո լցրու սրտերը դու ամենքի։ Ողջույն իմ սիրելի հեռուստադիտող բարեկամ, այսօր նորից դուք գտնվում եք Սենդորյոյի թագավորությունում, ուրեմն մենք սովորեցնենք ձեզ պահելով հավասարակշռությունը եւ միևնույն ժամանակ հանելով հակառակորդին հավասարակշռությունից։ Ինչպես է հնարավոր իմ թագակի բարև, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, սենպայ, ահա, ինչպես է հնարավոր, ես հենց նոր լսեցի պահելով հավասարակշռություն, այո, թշնամուն հանել հավասարակշռությունից։ Ինչպես է հնարավոր, հա։ Հնարավոր է, հիմա մենք ձեզ ցույց կտանք դա։ Անհնարին է, անհնարին է։ Անհնարին բան չեմ հավատում, չեմ հավատում, չեմ հավատում։ Մենք ցույց կտանք։ Հա, դե տեսնենք, գնացեք, սիրելի փոքրիկ հեռուստադիտող բարեկամներ, հետևեք մեզ։ Ահա, նստում եք դիրքը։ Նստում ենք դիրքը, հիշում եմ։ Հիշում եք դիրքը, փորձում եք մավաշի գերի, մեկ ոտքի վրա, փորձում եք աշխատանք մինչև վերջ, թեթև վազքով գալիս եք հետ։ Ինչա գերի։ Մավաշի գերի։ Մավաշի գերի։ Այո։ Գնացինք։ Ահա։ Ուրեմն ընդունեցիք դիրքը։ Ահա։ Ահա, այսպես։ Ահա, ահա, ճիշտ է, պարոն։ Ահա, մի բան սովորել եք, պարոն։ Ահա, ես աշխարհի չեմպիոն եմ եղել։ Ուրեմն ասեմ, Բրուս Լի ուսուցիչն եմ եղել, գիտեք։ Հա, հնարավոր է, հնարավոր է։ Ես 5668 տարեկան եմ, իմ թագակի բարեկամ։ Բա, գնացեք։ Հնարավոր է։ Մեկ ոտքի վրա, ձեռքերը բարձր պահած։ Իջ։ Անկեղծ ասած, չհասկացա, թե ինչպես է հնարավոր կանգնել մեկ ոտքի վրա և անդադ այդպես քայլել, հա։ Հեչ, հեչ, գնամ տեսնեմ։ Շատ լավ է, կեցեք երեխաներ, շատ լավ է։ Սենպայ, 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 անկեղծ ասած, ես չհասկացա, կարծես թե առագիլներ լինեի մեկ ոտքի վրա։ Ինչպես եք կատարում, կսովորեցնեք ինձ էլ։ Կսովորեցնեմ, պարոն Բում։ Ընդհանուր ինքը թվում է, թե շատ հեշտ հարված է, բայց շատ դժվար է։ Մեկ ոտքի վրա պետք է կարողանաք ձեզ պահել։ Փորձենք, հա, փորձենք, հա։ Ուրեմն ձախ ոտքը պահեցիք, աջը բարձրացրեցիք, ծունկը։ Այո, ձեռքերը բարձր պահած, ծունկը թեքելով։ Ծունկը թեքելով։ Ահա, և չէ, ահա, և բացելով ոտքը, ահա, թաթը ձգելով, ձեռքերը պահած դեմքի մոտ։ Ոտքս ցավեց, հնարավոր չէ այդպես։ Հնարավոր է, շատ մարզվել է պետք, պարոն Բում։ Փորձենք Դրա համար մենք սկսում ենք նախավարժանքից։ Ահա, ծունկը բարձրացրեցիք, թեքվեցիք, թեքվեցիք և բացում եք։ Բացում ենք։ Ահա։ Ձեռքը պահած, ահա։ Բացում եք ոտքը, փորձեցիք։ Ոչինչ։ Ամբողջ ոտքերս ցավում են, մկաններս բռնվեցին, ինչ անեմ, հա։ Ոչինչ, մարզումների ընթացքում սա կբացվեն։ Կբացվեն մկանները և կարող եմ հարվածել։ Պարապմունքների ընթացքում ձեր մկանները կտաքանան, կտաքացնենք և այդ բոլոր հարվածները ինձ թվում է կստացվի ձեզ մոտ։ Շատ լավ, իսկ ասեք տեսնեմ, ո սենպայ իմ բարեկամ, կարող եմ արդյոք տեսնել, թե ինչպես են հարվածում գալիս ինձ վրա։ Անպայման։ Լավ, հիմա տեսեք, թե ինչպես եմ պաշտպանվելու։ Միևնույն է, չեն կարող ինձ հավասարակշռությունից հանել։ Փորձենք։ Աշխարհի ես հավասարակշռված անձնավորություն եմ և աշխարհի չեմպիոն եմ։ Դե ես գիտեմ, հիշում եմ։ Ասում է։ Իա։ Սենպայ։ Սենպայ հարվածում է։ Օս։ Օս։ Սենպայ ախր ուզում էր ինձ ծեծել։ Սենպայ ախր ուզում էր ինձ ծեծել, հարվածում էր անդադ ոտքերով, տեսնում եք ինչ էր անում։ Մեկ ոտքի վրա 88 կիլոմետր վազելով իմ ետևից եկավ։ Ինչպես է հաստասում այս փոքրիկ հրաշագործների մոտ այդքան երկար ժամանակ մեկ ոտքի վրա ցատկոտել։ Ինչ պետք է անեք, հա, ինչպես պետք է տիրապետենք այդ հնարքներին։ Դրա համար, պարոն Բում, պետք է մարզվել, մարզվել, մարզվել։ Մարզվել, մարզվել։ Իսկ որտեղ մարզվել։ Ուրեմն իմ սիրելի հեռուստադիտող բարեկամներին ես կտամ մեր հասցեները։ Ահա։ Մամիկոնյանց 52 հասցեն։ Մամիկոնյանց 52։ 2, ահա։ Շիրազի անվան 169 դպրոց։ Եվ մեր հեռախոսահամարը 091 56 56 11 11 77։ 77։ Շատ շնորհակալություն։ Եկեք, եկեք, մարզվեք, սիրելի փոքրիկ հեռուստադիտող բարեկամներ։ Այս, այս։ Բարև ձեզ, ես խոհարարիկ Մերիկոն Ես էլ եմ։ Լիլին եմ։ Ես այսօր որոշել եմ, որ պետք է մի շատ համեղ զովացուցիչ ըմպելիք պատրաստել։ Ես և Մերին միասին, լավ։ Ես և Մերին պատրաստելու ենք այսօր այդ շատ համեղ ըմպելիքը։ Ահա, իսկ ինչ է անհրաժեշտ, որ այդ ըմպելիքը մենք պատրաստենք։ Մեզ անհրաժեշտ է ելակ, պաղպաղակ, մոշ, շաքարավազ, շաքարավազ և վանիլին։ Վանիլինը մեզ անհրաժեշտ է, որ մեր ըմպելիքին անուշ բույս կտա։ Եվ մի փոքր ջուր է անհրաժեշտ, չէ՞, Մերի։ Մի փոքրիկ ջուր և սկսեցինք։ Սկսեցինք։ Ելակը մաքրում ենք։ Եվ վերջին հատիկը մաքրենք։ Չէ, Մերի։ Էս լխկածը թողնենք։ Թողնենք այդտեղ, ահա։ Խնդրեմ։ Ինչ ենք անում հիմա մաքրած ելակը։ Լցնում ենք այս համանի մեջ։ Կարող ես ինքդ։ Այո։ Փակում ենք։ Փակում ենք։ Հիմա մոշեմ ենք։ Մոշը ինչ պետք է անենք, կասես։ Մոշը նույնպես լցնում ենք խառնիչի մեջ։ Ահա։ Ես եմ լցնում։ Դու ես լցնում։ Մնացածն էլ արի այսպես չուչուտ դատարկենք մեջը, լավ։ Այս սրանք էլ լցնենք։ Մոշն էլ լցրեցինք։ Փակեցինք։ Հիմա պաղպաղակը։ Հիմա պաղպաղակն ենք լցնում։ Բայց դանակ չկա։ Դանակ չկա, իսկ կլինի գթալով լցնենք։ Ես։ Դու։ Խնդրեմ։ Բացում ենք։ Բացում ենք և լցնում ենք պաղպաղակը։ Քթալ, քթալ։ Քթալ, քթալ։ Մնացածն էլ ես դուր։ Այ ապրես դու։ Ինչն ենք լցնում։ Վանիլինը։ Վանիլինը։ Մամ, ճիշտ է։ Ինչքան պետք է լցնենք վանիլինը։ 10։ Ամբողջն ենք լցնում։ Ես կլինի լցնեմ։ Այո, կարող ես, խնդրեմ։ Սա դնենք։ Դիր։ Կարող ես։ Բրավո։ Շատ ապրես։ Որից հետո լցնում ենք շաքարավազը։ Շաքարավազ։ Մամա, բոլորը։ 5 քթալ։ 1, 2, 3, 5, Մի հատ էլ 6։ Մի հատ էլ 6։ Գնացինք, վերջ։ Ահա։ Հիմա Որից հետո լցնում ենք ջուրը։ Ջուրն ենք, դու ինքդ ես լցնում։ Զգույշ չթափես, լավ։ Ահա։ Հիմա Ամեն ինչ փակում եմ։ լցրեցինք։ Հիմա փակում եմ։ Ես եմ։ Հետո Մի րոպե, լավ պետք է մի րոպե լավ պետք է լինի, փոքրիկներ ուշադիր կլինեք, որ լավ հարվեն մրգերը մեջը։ Ահա, այսպես պտտում է բոլորը, այսպես պտտում։ Բավական է։ Էլի։ Վայ, այնքան եմ ուզում խմեմ, էլ չեմ համբերում։ Միացավ։ Վերջ։ Բացեք։ Երևի։ Չենք բացում, այս ինչ ենք անում։ Վերցնում ենք բաժակը։ Ես եմ խմելու։ Դու ես խմելու, այո։ Պտտում ենք, որպեսզի հանենք։ Կարող ես ինքը ծանր է։ Այո։ Վերցրեցինք։ Ո, ողոնի, թափվի։ Օհո։ Ես համեղ է ստացվել։ Վայ։ Մի քիչ էլ ինձ լցնեմ, կարելի է։ Ահա, համեղ է ստացվել։ Փոքրիկներ, դուք պատրաստեցիք։ Պատրաստեք անպայման, շատ համեղ կստացվի։ Շատ համեղ է։ Շատ համեղ կարողացար պատրաստել, Մերի։ Իսկ ասա տեսնեմ, կարող ես մեզ համար մի փոքրիկ բանաստեղծություն արտասանել։ Կարտասանես մեր փոքրիկ հեռուստադիտողների համար։ Արտասանի լսենք։ Ձկնիկ, ձկնիկ, լող դու լող, դրսի որսը դու հող արա, իջիր ջրի տակ, մինչև մինչև հասնի վտանգը։ Մինչև հասնի վտանգը։ Հետո ինչ չլսեց ձկնիկը։ Ինչ չլսեց ձկնիկը։ Ինչ չլսեց բկլիկը։ Ինչ չլսեց բկլիկը։ Հետո հոպ, հոպ, կուլ տվեց նա որդը, կուլ տվեց նա որդը, կարթը մնաց կոկորդը, կարթը մնաց կոկորդը։ Բրավո, շատ ապրես։ Իսկ մենք, սիրելի փոքրիկ հեռուստադիտողներ, մենք ըմպենք մեր զովացուցիչ ըմպելիքը, դուք խմեք ձեր զովացուցիչ ըմպելիքը, ձեր իսկ պատրաստած, չէ՞ Մերի։ Գնացինք։ Բումբումիկ շոու։